Ուրեմն Միացյալ Նահանգներում ապրող հայ աղբերներ, սաղիդ վերաբերվում աղբերներ, սաղիդ, ամենայն հարգանքով։ Ինձ խաբար է հասել, որ 17 տարեկան Եվրոպայից, Ուկրաինայից, Ռուսաստանից, տարբեր տեղերից աղբեր, որ Գլենդելում լցվել են, տենց տեսքով են, մարալետիկ եք աղբեր, որ սենց կողները ֆրֆռում եք, տալի առնում եք հետներները, աղբերներ բեսամբ խոսքի տենց գլխներին շինոցի է եթում, ու մենակ Գլենդելում չէ աղբերը, սաղ տեղերը, հայ աղբերներ, այս մեսիջը սաղիդ է ուղղված։ Չեմ ուզի ոչ մեկի անուն դնեմ, վեկալեմ, ոչ մի բան, զուտ ուզում եմ ձեզ բոլորիդ տեղեկացնեմ, որ ահա որ զգուշել եք, գլխին սարքոցի, փող չտաս, քեզ կտանենք, բռնել կտանք, բան, էսյան նեան, մի քիչ էլ տեսքով մեսքով աղջիկներ են, բան, եւ այլն։ Ուզում եմ բոլորիդ տեղեկացնեմ, որ իմանաք, աղբերներ։ Մնացածը արդեն ձեր որոշումն է։ Ես չեմ ուզի ոչ մի հայ աղբոր մատը փուշ մտնի օտար երկրում։ Իզից հասնում է ձեզ խորհուրդ տալը։ Տղեկ, զգուշ եղեք, բեսամտ ընկել են հայ տղեքի հետևից։ Թե ուկրաինացի, թե ռուս, թե եվրոպացի, թե մոլդովացի, թե չգիտեմ ով, թե Մեքսիկ, սաղից աղբերս անչափահասներից հեռու մնացեք, տղեկ։ Անչափահաս աղջիկ, 17 տարեկան, 16 տարեկան, չգիտեմ։ Չափահասներ գնացեք ինչ ուզում եք արեք, դա ձեր գործն է, աղբեր։ Անչափ, ստեղ Ամերիկայում աղբերը դա չեն ներելու։ Ստեղ բռնելու են, մի տեսնես կարող խոսի քայլեք կամ բռնեն, չգիտեմ, գլխներ մի բան շինեն աղբեր, հետո տանեն որտեղ որ պետք է, այնտեղ էլ արդեն գիտեք, սաղդ, սաղդ 100-ի ջոգում եք այնտեղ ինչ արնելու։ Դրա համար աղբերներ, այս մեսիջը սաղիդ ուղղված է։ Խնդրում եմ աղբերներ, զգուշ ելեք։ Մեր հայ ազգի ոչ մի աղբոր մատ պիտի փուշ չմտնի, կապ չունի ինքը ով է։ Ու օտար երկրի մեջ, օտար հողի մեջ, ու հանկարծ ու հանկարծ, մարալետկեք, ձեզ է վերաբերում, չփորձեք հայ տղեկի գլխի մի բան ուզենաք շինեք։ Մնացածը աղբերներ, դուք գցեք, բռնեք ու ջոգեք։